խորհրդարանը քննարկում է ընտրական օրենսգրքի եւ տեղական ինքնակառավարման օրենքի փոփոխությունների վրա Վրաստանի նախագահ Գյորգի Մարգվելաշվիլիի վետոն։ Այս տարվա մարտի 28-ին վիզային ռեժիմի ազատականացումից հետո Եվրամիության երկրներ ազատմուտքի իրավունքից օգտվել է Վրաստանի 55,000 քաղաքացի, թույլատրված ժամկետում 3,000-ը դեռևս չի վերադարձել, նրանց ինքնությունը պարզված է։ Ուկրաինայի նախագահ Պյոտր Պորոշենկոն հրաժարվել է միջամտել Վրաստանի երրորդ նախագահ Միխայել Սակաշվիլիի հնարավոր արտահանձման հարցին, ասելով, թե Կիևը պատրաստ է իրավական համագործակցության։ Ջրային տրանսպորտը կարող է լուծել խցանումների խնդիրը, որը վերջին տարիներին հատկապես պիկ ժամերին կաթվածահար է անում Թբիլիսին, գտնում են քաղաքային իշխանությունները, քուրը կարող է այլընտրանք դառնալ։ Կոբի Գուդաուրի ճոպանուղու շինարարության ավարտից հետո Ստեփան Ցմինդան և Սնոն կդառնան ձմեռային հանգստի վայրեր, խոստացել է Վրաստանի վարչապետը։